We better hope we don't get lost. 2 miles walking. 1 or 2 miles. Following your wife? Yes. Good. Good job. How much are you selling this DVD for? I'll tell you pretty soon. Italiano, hey. Benissimo. Oye. Era nascere maggio e fu attaccato. O primo giorno che mi fece zitto. D'un pezzo mala carne fu accusato. Ristai senza parola come un muto. 14 anni mia mi condannaro. Senza mi faccio niente vi lo giuro. All'isola mi sconto mi portaro. Io son da una stanza sempre oscuro. Chi tu che mi cusa un difficile strada. Mi si può di pigliare la mezzita. Chi è armenio? Non ma posso spartire da giornata. Si campanisce un cicaccio la vita. La grazia mia mi fici lo signori. Հայու Քրիստոսը կդեսնեք, եմ իրար կդեսնեք, մղի տարված եփեք։ Նաև հողնիկ իտալիոմեջ բենի դիգիս,
Իս չէք որ գարդեն թե սինեմայի փարեզ դիսկսին։ Եթե երկար դիմնայ, կատեր չունաս, չիտե չեք, ուստահի որ հաջաջան չին բարդես, չանաչան դվար Հայ եմ ես, սարսապեցեք իմ տեմքես, Հայաստանը ազատող, կաչվատան իմ տարն եմ ես։ Արդավեջ շնորհակալ ենք ձեզ։ Բաղդասարյան, այսօր ուղեկցում եմ հայկական խումբը Ամերիկայից, հիմա մենք Վենետիկում ենք, հրաշալի եղանակ է, բոլորս բարձր տրամադրություն ունենք և գնում ենք դեպի Սուրբ Մարկոսի հրապարակ, հետո մեզ սպասում է Սուրբ Ղազարը։ Մերսի, մերսի, Շողիկ էր անունը։ Այո։ Okay, Շողիկ. Rialto. Así a parlan. Սուրբ Ղազարի հայկական պատմությունը կսկսվի Մխիթար Սեբաստացիով և իր վարտաբետներով, երբ որ այստեղ մուտքը գործեն 1717-ին։ Այն ժամանակ գղզին լքված էր մի ամբարդի զբամբ, բայց այստեղ հինեն բնակված եղած է, արդեն ժամանակին եղած է փորոտներու դեմ, փորոդանոց, եղած է հիվանդանոց, բայց Մխիթար ապահով ժամանակ արդեն մարդ չէր բնակեր, երբ որ Մխիթար գխնդրե դեղմը, իրենք առաջարգեն այս կղզին և վարտաբետները մուտքը կործեն, մարդ չեր բնակեր, բայց կամաց-կամաց կսկսին գարուցել։ Առաջին բանը եկեղեցին վերագանքն է, որով եկեղեցի մի եղած էր փորոտներու պաշտպան Սուրբ Ղազարի նվիրված, որ Մխիթար կվերագանքնի ամբողջ եկեղեցին, որ բիզի տեսնեք, հետո կամաց-կամաց կսկսի վարտաբետներու խուցերը շինել, ուր որ գարենան վարտաբետները իրենց սենյակներ ունենալ, նորըն ձայարան կշինեք, գգարուցե, ուր որ ուսանողները ուկան այստեղ և ուսանին վարտաբետ տարնալու համար, Մխիթարյան միապան, և վերջին բաժինը, որ գարուցած է, այստեղ սեղանադունն է, ճարդարաբերությունը նույնիսկ վանքի Մխիթարի մդահղացումն է, Արավոտ կեսորին և երեգոյան ժամեր։ Թունեք հարսանիկար լինի հոս։ Այդ, ընդարավես շատ չէ դարածված, պես կնդ հարսանիկ և ընդարավես բսակ սագատրություն և գնունք։ Գնունք է։ Շնորհակալ ենք։ Հազար պարի։ Բարև ձեզ, հիմա մենք Սուրբ Ղազար կղզում ենք Մխիթարյան միաբանության մայրավանքում, ուզում եմ բոլորին ասել բարով եք եկել, ահա այն կողմը, քիչ այն կողմ տեսնեք մի արձանագրություն հայերեն, որ բոլոր հայերին է աշխարի վերաբերում, բարի եկար հայրենակից։ Բարով ենք եկել, բարով եք եկել Սուրբ Ղազար, ողջունում եմ բոլորին։ Մերսի։ Բարի եկեք այս հայեր չան, ասկով իկ բարի, արիստագես է ամոչակ, հայր արիստագես է Self-service, correct? I'm the elite. I'm not wearing the same.
Ճաշին ցածքում բարթապետները եւ ճաշում են լրություն են պահում։ Իսկ նորընտաներից մեկը սուրբ գիրքն է կարդում այն պատշգամբից։ Մխիթարյան միաբանցան ականավոր հայրերից մեկը, նա եղել է նաև հայազգի մեծանուն պոետ ռոմանտիզմի շրջանի։ Կարծես թե երկու հակասական բազանցեցի միաբանցն են կազմում, սրանք խեժաքիչու գերաններ են, անգլերեն ասում ենք large tree։ Ես Մխիթարը գալիս է այստեղ կրծու տարածքը փոքր է լինում։ Կրծու տարածքը 3 շրջանով տարբեր թվականների մեծացրել է արհեստականորեն օգտագործել Պելոպոնեսում։ Երբ գալիս է 1717-ին այստեղ, Անդրիտե Սեբաստյանը Մուչինիկոն աջակցում է Մխիթարը Սեբաստացոն, որպեսզի նա ստանա այս կղզին։ 1722 թվականին նա ընտրվում է Վենետիկյան դուքս և ի նշան իր հարգանքի Մխիթար Սեբաստացոն է նվիրում իր դիմանկարը։ Սա էլ Նապոլեոն III-ն է։ 1862-ին նա նվիրում է իր դիմանկարը Մխիթարյան Հիաբանությանը։ Հիմա կուզեի խոսել Մխիթարյան Հիաբանության վարդապետների և Նապոլեոն Բոնապարտի հարաբերությունների մասին։ Երբ Նապոլեոն Բոնապարտը գրավում է Վենետիկը, 1810-ին հրաման է արձակում փակել բոլոր հոգևոր կենտրոնները Վենետիկում։ Մխիթարյան հայրերը համախմբում են իրենց ուժերը և գործի են դնում իրենց դիվանագիտական և ընկերական կապերը։ Նապոլեոն III-ը Մխիթարյան հայրերի բարեկամն էր և նա ներկայացնում է կայսերին, որ այս միաբանությունը ոչ թե Sinkers. Հիմա մենք գնում ենք Մուրադ Ռաֆայելյան վարժարան, այնտեղ մեզ արդեն սպասում են Վարժանա հայրիներով ծրահը շքեր, որը նաև Կիևոլոյի անունն է գրում։ Իհարկե առաջին հարկում կտեսնենք նաև Դանիել Վարուժանի զուշատախտակը, իրեն նվիրված։
կլինենք Ուրակ Ռաֆայելյանի պատերում, որը Վենետիկի ամենամեծ գեղեցիկ պատերներից մեկն է։ Մենք օգուտը կկատարենք։ Դերևս գնում ենք դեպի Ուրակ Ռաֆայել դպրոցը, որը իհարկե փակ է։ Ես նեղ փողոցներում ենք գնում։ Եվ մարդկանց տուներն են։ Esova. Is hier je gevaar in het strand?